Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Ոչ թե 24, այլ 18 ամիս կծառայեն 2026-ի հունվարի 7-ից հետո բանակ զորակոչվողները։ Ժամկետային զինծառայության մասին նոր օրենքը հետադարձ ուժ ունենալ չի կարող։ Հայաստանի կառավարությունը փորձելու է բանակը քայլ առ քայլ համապատասխանեցնել պրոֆեսիոնալ պահանջներին, այն կառուցել պրոֆեսիոնալ հիմքերի վրա։ Պաշտպանության նախարարը շեշտեց, տարածաշրջանի որոշ երկրներ բանակի պրոֆեսիոնալացման այդ ուղին արդեն բռնել են։ Եթե խոսենք Թուրքիայի մասին, խոսենք Վրաստանի մասին, Նաև Ադրբեջանը 1.5 տարվան անցում է կատարել դեռևս 2000-ականներին, այսինքն, բայց հիմա համեմատվել որևէ մեկի հետ, կարծում եմ տեղին չէ, մենք պիտի ավելի շատ ելնենք նրանից, ինչ մարդկային ռեսուրսների, ինչ հնարավորությունների ենք տիրապետում։ Զինված ուժերում զինծառայողների կեսից ավելին ծխում է, իսկ հնարավոր է բանակում սահմանափակել ծխելը։ Պաշտպանության նախարարը նշեց, թե ինքն էլ մտահոգություն ունի այդ առումով, սակայն Պապիկյանի դիտարկմամբ քաղաքացիների, նաև զինծառայողների համար յուրաքանչյուր արգելք պետք է լինի իրավաչափ։ Ես ճանաչում եմ զինծառայողի միայնակ մոր, ով աշխատում է, ստանում է 100,000 դրամ աշխատավարձ, ունի նաև այլ մանկահասակ երեխաներ։ Եվ իր զինծառայող որդու համար պետք է նաև ամեն ամիս ուղարկի մոտ 30,000 դրամ, որպեսզի նա բանակում ծխի։ Եթե սահմանում ենք այնպիսի արգելքներ, որոնք վերաբերում են արդեն չափահասությունից վեր տարիքին, սա ավելի լայն քննարկման կարիք ունի, եւ եթե հասարակության մեջ նման ըմբռնում լինի, կարելի է ընդհանրապես ծխախոտի վաճառքը դարձնել 21 կամ 25 տարեկան։ Ատեստացիոն տարբերակով քննություն հանձնելը, աշխատավարձ բարձրացնելը զինված ուժերում անհավասար պայմանների առիթ է ստեղծել։ Հրամանատարը հանձնում է բարձր աշխատավարձ է ստացում, բայց իր ենթականները մանավանդ առաջի գծում գտնվող պայմաններ չունեն, ժամանակ չունեն նախապատրաստվելու եւ պատրաստ չեն։ Ձեզ համար սա խորհուրդ է, որ մենք ատեստավորման այս համակարգում դիտարկում ենք ֆինանսական բավարարումը եւ բնականաբար ձեր մտքում դրանք միմյանց հետ հակասության մեջ են մտնում, իրականում պետք չի միմյանց հակադրել։ Սեյրան Օհանյանի դիտարկմամբ յուրաքանչյուր բարեփոխում իրականացնելիս պետք է հաշվի առնել նաև արկա մարտահրավերները։ Այդ առումով ըստ Օհանյանի Հայաստանի սահմանային պաշտպանությունը 100 կիլոմետր ավելացել է, դա եւս պետք է հաշվի առնել։ Ղարաբաղի 283 կիլոմետրին ավելացրել է Ադրբեջանի հետ սահմանը Զոդից մինչև Մեղրի։ Դրանից ելնելով մենք պետք է որոշում ընդունենք, թե ինչպիսին է մեր ազգային անվտանգության ռազմավարությունը եւ Պաշտպանության նախարարությունը պաշտպանական ռազմավարական վերանայում պետք է անի եւ դրանից բխող հարցերով պետք է ինքը իր համալրման ամբողջ գործընթացը կազմակերպվի։ Պաշտպանության նախարարն էլ թե նախկինում ծառայած ու այժմ քաղաքացիական տարբեր դերերում գտնվող բազմաթիվ քաղաքացիներ որոշել են անցնել զինվորական ծառայության, ըստ Պապիկյանի 2025 թվականին նմանատիպ 1000 քաղաքացի պատրաստակամ է ծառայել զինված ուժերում։ Եվրոպացիներին այսպես կոչված Զանգեզուրի միջանցք իրականում Ադրբեջանից Նախիջևան անխոչնդոտ կապն ապահովող Սյունիքի ամերիկյան երթուղի բերելու մասին առաջինը խոսեց Ալիևի օգնականը համատեղության կարգով աշխատակազմի արտաքին հարաբերությունների բաժնի ղեկավարը։ Ադրբեջանի այն նույն նախագահի կաբինետի պաշտոնյան, որը հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի ստորագրման համար Երևանից պահանջել էր հրաժարվել սահմանագոտում նույն եվրոպացի անզեն դիտորդների պարեկությունից։ Հաջիևը ուղիղ ձևակերպեց, մեջբերում եմ Բաքուն ցանկանում է, որ Եվրամիությունը մասնակցի միջանցքի շահագործմանը։ Զանգեզուրի միջանցքով տարեկան 15 միլիոն տոննա բեռ է փոխադրվելու։ Ադրբեջանական հատվածի շինարարությունն ավարտվելու է 2026 թվականին։ Բաքուն ուրախ կլինի Եվրոպական միությանը եւս տեսնել տրանսպորտային այս հանգույցում։ Արձագանք Եվրամիությունից ընդլայնման եւ քաղաքականության հարցերի գերագույն հանձնակատարը տեղեկացրեց, Ամերիկայի, Հայաստանի, Ադրբեջանի եւ նույնիսկ Թուրքիայի հետ արդեն բանակցում են։ Հայաստանի ինքնիշխան տարածքով անցնելիք նահանգների նախագահի պատվին անվանակոչված Թրամփի միջազգային խաղաղության ու բարգավաճման երթուղու ծրագրին հնարավոր մասնակցության վերաբերյալ։ Երևանից առաջնահերթությունների ցանկին են սպասում, որ իրենց գաղափարներն ավելացնեն։ Իմ առաջարկն էր ստեղծել բոլոր երկրների գործակցության հարթակ կառավարությունների, միջազգային ֆինանսական կառույցների, նաև մասնավոր բիզնեսի համար։ Մեզ պետք են նրանք բոլորը, անհնար է, որ Եվրոպան ֆինանսավորի ամեն ինչ։ Մեզ պետք են նաև ֆինանսավորողներ։ Մենք երկաթուղիներ չենք կառուցում, մասնավոր բիզնեսն է դա անում։ Մենք նախ պարզում ենք առաջնահերթությունները եւ ըստ այդմ իրագործում ընդհանուր նախագիծը։
Երևանում օգոստոսի 8-ի գագաթնաժողովից հետո սպասում էին, որ թրիփով բազմաթիվ հետաքրքրվողներ են լինելու, թակելու մեր դուռը, բայց շարքում Եվրոպան առաջինը չէր։ 10-օրյա լռությունը խախտելով Մոսկվան օգնության ձեռք մեկնեց։ Փոխվարչապետ Օվերչուկն էր բանաձևել։ Երևանն աջակցության կարիք ունի, կօգնեն, սակայն մեր երկիրն այդ ժամանակ այդպես էլ չհստակեցրեց։ Կա կամ կլինի կունենանք այդ կարիքը, թեպետ ռուս գործընկերների պատասխանն էլ այստեղ չուշացավ։ Երկկողմ նախագիծ է Հայաստանի ու Ամերիկայի միջև, որևէ երրորդ կողմի համար նահանգներն էլ պետք է վառի իր կանաչ լույսը, ասել էր խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը։ Իսկ հիմա Մարտակոսի հայտարարությունից հետո, թե Սյունիքի Թրամփի երթուղի գալու հարցը ոչ միայն Ադրբեջանի, այլ նույնիսկ Թուրքիայի հետ են քննարկում, մեր կողմում պաշտոնական լռություն է։ Բնականաբար այս ամբողջ տարածաշրջանը այդ արևմտյան կոնգլոմերատի տակ է անցնում, բնականաբար կոմունիկացիա մենակ պետք է արևմտյան հսկողության տակ անցնել։ Չի կարող ռուսական հսկողություն լինել այստեղ կոմունիկացիոն ուղիների վրա, դա բացառված է։ Դրա համար Հայաստանի իշխանությունները շատ տրամաբանականորեն ներժեցին Ռուսաստանի փոխվարչապետ Օվերչուկի դիմումին, բայց միաժամանակ ընդունում են գլոբալիստների ծրագիրը։ Ի կատարում են իրականացնում։ Երևանի լռության փոխարեն թեման շարունակում է եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյան։ X-ի միկրոբլոգում է Թուրքիայի արտգործնախարար Ֆիդանի հետ լուսանկար հրապարակել ու կից գրել, թե Եվրոպան Անկարայի հետ ավելի ինտենսիվ կաշխատի աջակցելու Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրմանը։ Թուրքիան առանցքային գործընկեր է Հարավային Կովկասում, Միջերկրածովյան տարածաշրջանում եւ Սև ծովի տարածաշրջանում կայունության համար։ Արտգործնախարար Հական Ֆիդանի հետ մենք կշարունակենք մեր դրական օրակարգը Եվրամիություն-Թուրքիա հարաբերությունների համար։ Մենք կակտիվացնենք աշխատանքը աջակցելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրին։ Դա տալիս է ուրեմն Եվրամիությունին, որ իրենք այս տարածաշրջանում կարող են ունենալ այլ լրացուցիչ ազդեցություն լծակ եւ իրենց դեմ ուրեմն գործողություններ իրականացնելու համար եւ Ռուսաստանին դուրս մղելու համար չպետք է նայել առանձին դետալ։ Թրամփի երթուղու հետ կապված ի դեպ Երևանում էական նորություններ չկան։ Բաքուն իր վերահսկողության տարածքներում ինչ-որ շինարարությունների ավարտից է խոսում։ Մեզ մոտ ճանապարհի հետ կապված դեռ խորը դետալիզացված քննարկումներ են ընթանում, ինչպես պատասխանատու պաշտոնյաներն են ձևակերպում։ Հայաստան-Եվրամիություն ռազմավարական նոր օրակարգի հաստատման եւ պատրաստակամության մասին են խոսել Արարատ Միրզոյանը եւ Եվրամիության ընդլայնման հարցերի հանձնակատար Մարթա Կոսը։ Կողմերը գոհունակությամբ նշել են Հայաստան-Եվրամիություն ռազմավարական նոր օրակարգի հաստատումը։ Քննարկվել են Եվրամիության աջակցությամբ իրականացվող ծրագրերը, դրանց ընդլայնման հնարավորությունները, ինչպես նաեւ ենթակառուցվածքների փոխկապակցվածության եւ տնտեսական գործակցության խթանմանն ուղղված նախաձեռնությունները։ Զրույցում անդրադարձ է կատարվել Հայաստանի դիմակայության ամրապնդման քայլերին, ինչպես նաեւ մոտակա բարձրաստիճան միջոցառումներին Երևանում նախատեսված եվրոպական քաղաքական համայնքի եւ Հայաստան-Եվրամիություն գագաթնաժողովներին։ Հայաստանի պետական բյուջեի ծախսերը 2026-ին կլինեն 3 տրիլիոն 627 միլիարդ դրամ, այս մասին հայտարարել է ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը։ Բյուջեի ծախսերը առաջին փուլի համեմատ նվազել են 0.9 միլիարդ դրամով ընթացիկ ծախսերի մասով։ Նվազեցումը հիմնականում պայմանավորված է փոխարժեքի վերագնահատմամբ։ Նախարարը նշել է, բյուջեի նախնական նախագծի վերաբերյալ падգամավորներից ստացել են շուրջ 30 առաջարկ, որոնց մի մասը ընդունվել է։ 54 տարի առաջ պաշտոնապես հայտարարվեց Արաբական Միացյալ Էմիրության պետության ստեղծման մասին ու բարձր ծածանվեց միության դրոշը։ Հայաստանում Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանությունը հանդիսավորությամբ նշեց պետության կազմավորման տարեդարձը։ Մուտքի արտոնագրերի փոխադարձ ազատականացում, վարորդական իրավունքների փոխադարձ ճանաչում, գործարար եւ ներդրումային ոլորտներում գործընկերությունների ամրապնդում։ Վերջին 3 տարիների ընթացքում Հայաստանի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների միջև հարաբերությունները զարգանում են։ Հայաստանի Հանրապետության եւ Արաբական Միացյալ Էմիրությունների միջև տնտեսական հարաբերությունները վերջին տարիներին ակնառու զարգանում են, որն արտահայտվել է առևտրաշրջանառության ծավալի զգալի աճով, ուղիղ չվերթների թվի ավելացմամբ, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետություն այցելող Արաբական Միացյալ Էմիրությունների զբոսաշրջիկների թվի շարունակական աճով։ Աբու Դաբին 2025 թվականի հուլիսին հյուրընկալեց հանդիպում Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի միջև դեսպանի ձևակերպմամբ։ Այդ հանդիպումն արտացոլեց Արաբական Միացյալ Էմիրությունների անսասան քաղաքականությունը, աջակցելու խաղաղության ջանքերին, խթանելու կայունությունը եւ ամրապնդելու տարածաշրջանային բարգավաճման հիմքերը։
Մենք Արաբական Միացյալ Էմիրություններում թե կառավարության եւ թե ժողովրդի մակարդակում հավատում ենք, որ խաղաղությունն ու զարգացումը երկու փոխլրացնող ուղիներ են ավելի լավ ապագա ստեղծելու համար։ Հայաստանն ուշադիր հետևում է Արաբական Միացյալ Էմիրությունների ներքին եւ արտաքին քաղաքականությանը, թե տարածաշրջանային եւ թե գլոբալ հարթակներում եւ տպավորված է Էմիրատների ղեկավարության աշխատանքով եւ գրանցած հաջողություններով։ Արաբական Միացյալ Էմիրությունները Հայաստանի Հանրապետության երկրորդ առևտրային գործընկերն է եւ գրանցվող ցուցանիշները վստահաբար տարեցտարի ավելի բարելավվում են։ Եվրասիական տնտեսական միության եւ Արաբական Միացյալ Էմիրությունների միջև տնտեսական գործընկերության համաձայնագրի վավերացմամբ կազատականացվի եւ կպարզեցվի Հայաստանի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների միջև առևտուրը։ Այդ համաձայնագրով հայկական արտահանման արտոնյալ ծածկույթը դեպի Արաբական Միացյալ Էմիրություններ կհասնի արտահանման 95%-ի։ Թեստերի խախտումներ, անարդար գնահատում եւ կասկածելի մոտեցումներ ռուսերենի ավելի քան 200 ուսուցիչ դիմում բողոք է ներկայացրել ԿԳՄՍ նախարարին եւ վարչապետին, պահանջելով թեստերի վերանայում եւ արդար գնահատում։ Ուսուցիչների մտահոգությունները վերաբերում են ռուսաց լեզվի կամավոր ատեստավորման ընթացքին եւ կազմակերպմանը, ինչը մեղմ ասած պատուհաս է դարձել նրանց գլխին։ Ասում են, բովանդակությունն էականորեն չի համապատասխանել նախապես հրապարակված ուղեցույցին եւ սահմանված չափորոշիչներին։ Թեստերից բացակայել են տեսական իսկի նկետից բաղկացած պնդումների փնջում հստակեցված չէր, քանի ճիշտ պատասխան ունի պնդումը, ինչն ըստ էության շփոթմունք է առաջացրել մանկավարժների մոտ։ Ռուսաց լեզվի մեջ նշված չի եղել, որ 9-ից 3-ն են ճիշտ։ Պարզվում է, վերջում այդպես է եղել բոլոր առարկաները, սակայն ի տարբերություն բոլոր առարկաների ռուսաց լեզվի թեստում նշված չէր այդ փաստը։ Համարակալված չէին, այնտեղ փոքրիկ խնդիրներ կային, տպագրական, ուղղագրական եւ այլն, մենք այդ դիտարկումները նույնպես արել ենք, կարծես հատուկ ուզեցել էին խճճել ուսուցիչներին ժամանակի առումով, չհամարակալելու առումով։ Այս տարվա թեստերը անակնկալի են բերել նաեւ պատմություն առարկայից կամավոր ատեստավորմանը մասնակցած բազմաթիվ ուսուցիչների։ Նրանցից գրեթե 1000-ը չեն հաղթահարել անցողիկ 60 միավորի շեմը։ Նույն իրավիճակին են բախվել նաև քիմիա եւ հասարակագիտություն դասավանդող ուսուցիչները։ Վստահեցնում են, ոչ մի գիտելիք պահանջող հարց թեստերում չի եղել։ Կրթական գերատեսչությունից հետաքրքրվեցինք, արդյոք համարժեք լուծում կտրվի ուսուցիչների բարձրաձայնած խնդրին։ Պատասխանեցին, որ ինչպես ամեն տարի, այնպես էլ հիմա նախարարությունը հավաքագրում է ուսուցիչների բարձրաձայնած հարցադրումները։ Խնդիրները ինչպես տարբեր առարկաների, այնպես էլ ընդհանուր ընթացակարգի հետ կապված, որոնք հետագայում վերլուծում են եւ բարելավում գործընթացը։ Յուրաքանչյուր ուսուցիչ իր թեստի այն հարցերի վերաբերյալ, որոնց հետ անհամաձայնություն ունի, հենց համակարգում բողոքարկում է, նշելով իր անհամաձայնությունը։ Բողոքարկումները ստանալուց հետո 5 աշխատանքային օրվա ընթացքում ձևավորվում է բողոքարկման հանձնաժողով, որը քննարկում է ներկայացված յուրաքանչյուր բողոք եւ անհատապես պատասխանում է մասնակցին։ Գնահատման եւ թեստավորման կենտրոնից էլ վստահեցնում են, բոլոր թեստերը կազմվել են բացառապես դպրոցական ծրագրի շրջանակում, ուստի դրանք բարդ կոչել խելամիտ չէ։ Բացի այդ, ԳԹԿ-ն որևէ դիմում չի ստացել այն մասին, թե այս կամ այն առաջադրանքը դպրոցական ծրագրում չկա։ Բողոքարկման ժամկետների ընթացքում ստացված դիմում բողոքների ուսումնասիրությամբ որևէ բովանդակային խախտում չի հայտնաբերվել ռուսերենի եւ պատմության թեստերում։ Մեկ առաջադրանք վերանայվել է հասարակագիտության թեստերում եւ այդ առաջադրանքը կատարած ատեստավորվող ուսուցիչների քննական միավորը փոխվել է։ Նույնիսկ մեկ բողոքի դեպքում, երբ դա ըստ էության բողոք է, անպայման բողոքարկման հանձնաժողովը անդրադառնում է դրան։ ԳԹԿ ներկայացուցիչը լակոնիկ է ձևակերպում, եթե ուսուցիչը տիրապետում է իր դասավանդած առարկային, նա պիտի կարողանա գրել թեստը։ Այս տարի Հայաստան է մտել 19000 մեքենա, այս մասին հայտարարել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը ազգային ժողովի նիստի ընթացքում։ Նրա խոսքով հարկային օրենսգրքում նոր փոփոխությամբ եւս 1 տարով հետաձգվելու է ավելացրած արժեքի հարկի ազատման արտոնությունը այն քաղաքացիների համար, ովքեր էլեկտրական շարժիչով մեքենա են ներմուծում, բայց մեկ բացառությամբ նոր կանոնակարգումը կիրառվելու է 2023-ի դեկտեմբերի 31-ից հետո թողարկված արտադրության մեքենաների համար։ Հարկային օրենսգրքում սույն փոփոխությունների իմաստը հետևյալն է, եւս 1 տարով հետաձգել ավելացված արժեքի հարկի ազատման արտոնությունը այն
քաղաքացիների համար, այն ֆիզիկական իրավաբանական անձանց համար, ովքեր որ էլեկտրական շարժիչով մեքենաներ են ներմուծում, մեկ բացառությունը հետևյալն է, մենք առաջարկում ենք այս նոր կարգավորումը կիրառել 2023 թվականի դեկտեմբերի 31-ից հետո թողարկված, այսինքն 2024, 2025 եւ 2026 թվականի արտադրության, որտեղ 26 թվականին է գործելու արտադրության մեքենաների համար։ Ավտոմեքենայի առքուվաճառքը հնարավոր կլինի իրականացնել առանց տնից դուրս գալու մի քանի րոպեի ընթացքում։ Հայտարարելով այս մասին ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը նաև հավելել է, որ թվային տիրույթում ներդրված առքուվաճառքի իրականացման առցանց հարթակը գործելու է այսօրվանից։ Հաշվառման համարանիշն ու վկայագիրն էլ կարելի է ստանալ փոստային առաքման միջոցով։ Սարգսյանի խոսքով հարթակը պետք է վերածվի տրանսպորտային միջոցի հետ առնչվող ցանկացած գործարքի միակ կետի, որտեղ կարող եք տեսնել խախտումները, վճարել դրանք, կնքել ապա պայմանագիր, ստանալ տեղզննության պատկերը եւ այլն։ Դեկտեմբերի 2-ին Արմավիր Երևան ճանապարհին բախվել են 25-ամյա Կարենի Մերսեդեսը եւ 21-ամյա Գևորգի Օփել Զաֆիրան։ Վերջին 20-ամյա ուղևորը տեղափոխվել է Վաղարշապատ բժշկական կենտրոն, ժամանել են ոստիկանության պարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի առաջին վաշտի առաջին դասակի պարեկները։ Դեպքի վայրում հավաքված քաղաքացիները նշում են, որ վիրավորին հիվանդանոց է ուղեկցել վաշտի հրամանատար Արսեն Բաղդասարյանը։ Դեկտեմբերի 2-ին Վանաձոր քաղաքի Դեմիրճյան փողոցում 55-ամյա Վարդանը Մերսեդեսով բախվել է Երկաթե Էլեկտրասյանը հայտնվել խոտածածկույթում։ Վարորդն ու ուղևորը, ովքեր հայր ու դուստր են, վնասվածքներով տեղափոխվել են Վանաձոր բժշկական կենտրոն։ Ժամանել են փրկարարության Վանաձորի թիվ 2 շերջ փրկարարական ջոկատի փրկարարները, ոստիկանության պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի առաջին վաշտի առաջին դասակի պարեկները։ Դեկտեմբերի 1-ին Արտաշիսյան փողոցում բախվել են 26-ամյա Ալբերտի Բենվեն եւ 39-ամյա Աբգարի Hyundai Elantra-ն։ Վերջինը հայտնվել է հեղուկ գազի լցակայանի տարածքում։ Բժիշկների հերթապահումը վարորդներին տեղում առաջին բուժօգնություն է ցուցաբերել։ Տեղում էին ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի 3-րդ վաշտի պարեկները։ Դեկտեմբերի 3-ին 36-ամյա Արշակ Պետրոսյանը ընթանալիս Մերձավան բնակավայրի Երևանյան խճուղում նկատել է, որ Hyundai-ից ծուխ է դուրս գալիս, կանգնել է դուրս եկել, սակայն մեքենան միանգամից բռնկվել է։ Սկզբում վարորդն է պայքարել կրակի դեմ ու նաև քաղաքացիները, հետո փրկարարության Վարշապատի շերջ փրկարարական ջոկատի շրջները մարել են այն։ Եվ Արշակունյաց 46 շենքի մոտ գտնվող ճանապարհի վրա վարորդների տեսադաշտն ամբողջությամբ փակվել է կրպակի ու ժանգոտած գիսակառույց տաղավարի պատճառով։ Վարորդները չեն նկատում մյուս մեքենայի շարժը, նաև թեքահարտակն օգտագործել չեն կարողանում։ Խնդիրը օր առաջ պետք է լուծվի, քաղաքացիները ուշադրություն են հրավիրում։ Հիմա ոչ մի կերպ չի հնարավոր, փողոցում են գնում չհաշված, այն կողմի մեքենան գալիս է, ստեղից գալիս է, ամբողջ օրը վտար, 3 ժամ